Հայաստանը պատրաստվում է հրաժարվել թե Հաագայի դատարանի, թե Եվրոպական դատարանին ուղված Ադրբեջանի դեմ Հայաստանի հայցերից։ Պատկերացնում եք, այս նույն դատարանում, որտեղ Հայաստանի ներկայացուցիչը խոսում էր այն վայրագությունների, այն ռազմական հանցագործությունների մասին, որ կատարել է Ադրբեջանը 44-օրյա պատերազմում, կատարել է էթնիկ զտումներ, կատարել է ռազմական հանցագործություններ, եւ հիմա հայաստանյան ռեժիմի ներկայացուցիչը հայտարարում է, որ այո, բանակցությունների քննարկման առարկա է, բայց դա պիտի լինի խաղաղության պայմանագրի կոնտեքստում, հրաժարվել ռազմական հանցագործ Ադրբեջանի դեմ ուղված Հայաստանի հայցերից, ասելիսքս հետևյալն է. Սա է այսօրվա հայաստանյան ռեժիմի իրական դեմքը, հրաժարվել բոլոր այն հայցերից, որոնք ուղված են ռազմական հանցագործ Ադրբեջանի դեմ։